Պարոն Ջանգիրյան, նշում եք, որ այս իրավիճակում ենք, քանի որ պարտվել ենք, հա, պատերազմում։ Իսկ նորմալ է համարել, որ պատերազմում պարտվելու այս դեպքում տվյալ տարածքները, խոսքը ամբողջ Արցախը ճանաչում են Ադրբեջանի մասին։ Գիտեք, հիմա ես քաղաքական հարցերի չպատասխանեմ, ես քաղաքական գործիչ չեմ։ Ես ուղղում անում դրա համար։ Չէ, ես այս օրինակ քան որ պարտվել եմ։ Այո, պարտվել ենք։ Պետք է ճանաչել։ Չեք լսում, դա քաղաքական խնդիր է, ես քաղաքական հարցերի չեմ ուզում պատասխանել։ Եթե քո պաշտպանության բանակը պարտվել է, հայկական զինուժն էլ հետը, այդտեղ ինչ որ բաներ պիտի փոխվի, չէր կարա չփոխվեր։ Իսկ միջազգային իրավական տեսանկյունից Արցախը երբեք որևէ միջազգային կառույց, ՄԱԿ-ի որևէ բանաձև, որևէ մեկը չի ասել, որ անկախ է։ Լսեք, ես ձեզ ուրեմն, Մինսկի խմբի համանախագահները խոսել են ինքնորոշման իրավունքի մասին։ Այո, ճիշտ են արել, բայց նրանք ասել են, որ ինքնորոշման իրավունքը գերակա է տարածքային ամբողջականության նկատմամբ։ Ասել են։ Լսեք, լավ, ուրեմն ինձ թվում է, դուք այսօր պիտի անպայման, ինձ թվում է, դուք այսօր օրվա հետ կապված պետք է այսօր Վազգեն Սարգսյանի, մեր սպարապետի ծննդյանուրն է, ես ուզում եմ մեր ողջ ժողովրդին շնորհավորել այդ կապակցությամբ, որ մենք ունեցել ենք այսպիսի ռազմական գործիչ, այսպիսի նաև քաղաքական գործիչ, որը Անի վերջի թագավոր Գագիկ վերջի 1141 թվից հետո առաջի անգամ հայկական տարածքները կարողացել միավորել, կամավորականներին բանակ ստեղծել եւ գրավել։ Եվ ուզում եմ, որ Վազգենի կենսագրությունը, Վազգենի արած գործը նոր սերունդը, հին սերունդը, երիտասարդները կարողանան շարունակել, որովհետեւ կյանքում ոչ մի բան այսպես վերջնական չի։ Մենք էլ 30 տարի տիրապետում էինք այդ ազատագրված տարածներին եւ մտածում էինք, թե այդպես էլ միշտ մնալու է։ Կյանքը փոխվում է, իրավիճակները փոխվում են, միջազգային հարաբերությունները փոխվում են, հուսանք, որ մենք ունենանք ուժեղ բանակ, կազմակերպված ուժեղ բանակ, զինված ժամանակակից զենքով, նոր մարտավարությամբ, նոր տակտիկայով, ստրատեգիայով, եւ հարմար պահին մենք կարողանանք վերադարձնել